միտում նա որ չի արել, բայց երբ որ ինքը այդ անելուց հետո ոչ մենք չի թողում հեռանա իշխանությունից, ասում են ժողովուրդը ընտրել, հա, ու հերիք չի սկսում այդ ժողովրդին է ծաղրել, ասում այդ ժողովուրդը ինձ որոշի պատիտակ գնդակալի, թող գնդակալի, այդ Էդգար Ղազարյանը լավ ասաց, ասաց այդ ինչ բանա, գնդակալությունը արգելված է, ժողովրդին տրթում ես հանցագործության, թե ինչ, բայց ես ասեմ, դա ոչ մենք տրթում հանցագործության, դա բռնության կոչ է նաև, որ ես միանում եմ Նիկոլ Փաշինյանին, ես կոչ եմ անում, օրինակ ես իրան վարիանտ ունենամ խփելու, խփեմ, իրականում եմ ասում, անկեղծ եմ ասում, էլի զենքը լինի իրան համապատասխան միջավայրը լինի, խփեմ, որտեղ ինքն այդ կոչը արեց, ճիշտ ասած, ասում ես ժողովուրդը եթե ինձ ուզում է գնդակ արի, ասենք ժողովուրդ ինչ ամոր հասկացողություն է, չէ, բայց ես ճիշտ ասած մինչև այդ մի հարցում արի, մի քանի 100,000 մոտ